Ամենառիսկային ոլորտի գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանի աշխատանքային այցը մեկնարկեց Սպիտակի թռչնաբուծական ֆաբրիկայում։ Տնօրեն Գերասիմ Գևորգյանը ներկայացնում է արդեն կատարված աշխատանքը, հետագա անելիքն ու կանխատեսվող արդյունքը։ Այս պահին 80%-ով պատրաստ է 8 թռչնանոց, յուրաքանչյուրը նախատեսված 30,000 թև թռչնի համար, եւս 4-ի շինարարությունն ընթանում է։ Կառուցվելու է նաեւ սպանդանոց, որը կապահովի օրական 10 տոննա թռչնի մսի արտադրություն։ Թռչնանոցը նախատեսվում է շահագործել արդեն այս տարվա հուլիսին, ակնկալվում է մոտ 200 աշխատատեղ։ Մեծ հնարավորությունն ինքը նաեւ ընթարցակվելու իրեն արտադրության ծավալները կրկնապատկելու համար։ Մեր երկրի համար շատ կարևոր է թռչնի մսի արտադրության ծավալները ավելացնել, որովհետև մենք թռչնի մսի առումով դեռևս ինքնաբավ չենք եւ բավականին ծավալներով մենք ներկրում ենք իրականացնում։ Թալգրիկ ընկերությունն զբաղվում է հացահատիկի ներմուծմամբ, արտադրանքի բազմազանությամբ եւ դրանց մեծածախ ու մանրածախ վաճառքով։ Վանաձորում ընկերությունը հիմնել է մասնաճյուղ։ 100 տոննա օրական արտադրողականությամբ երկու ալրաղացների հումքն ամբարվում է բունկերներում, որոնց ընդհանուր տարողությունը 7500 տոննա է։ Մինչև 2016 թվականը նախատեսվում է ապահովել 17000 տոննա հացահատիկի պահեստավորում, իսկ ներկա 90 աշխատակիցների կազմը կավելանա եւս 80-ով։ Անցյալ տարի լավ ցուցանիշներ են ունեցել բոլոր առումներով, հատկապես հացահատիկի արտադրության գծով 73% աճ է գրանցվել մարզում եւ ծորենի 1 հեկտարի ստացող բերքի ծավալները կտրուկ բարձրացել են։ Եթե 2012 թվականին 22.5 ցենտներ էր 1 հեկտարից ստացվել բերք, ապա անցյալ տարի ստացվեց 33.5 ցենտներ բերք։ Արդեն մի արտադրամաս աշխատում է, ալյուրի արտադրամասը։ Այս տարի իրենք նպատակ ունեն մակարոնի արտադրամասը աշխատացնելու, այնուհետև փաթեթավորման փոքր տուփերով փաթեթավորման արտադրամասը եւ ընթարցակվելու մեծ հնարավորությունն է։ Այցի ավարտին նախարարը հանդիպեց համայնքի ղեկավարների եւ ֆերմերների հետ։ Լոռու փոխմարզպետ Արսեն Դարփինյանը ամփոփեց մարզի գյուղատնտեսական վիճակը, ընդգծելով ինչպես նվաճումներն, այնպես էլ խնդիրներն ու բացթողումները։ 2013-ին գյուղատնտեսության ոլորտի երախտավորներն արժանացան կառավարության ոսկե հուշամեդալների ու պատվոգրերի։ Ընդհանրապես ինքս ինձ համարում եմ միշտ ֆերմեր, փաստորեն ինձ նաև լավ ֆերմեր են համարում եւ դրա համար ինձ պարգեւատրել են գյուղատնտեսության նախարարության ոսկե մեդալով։ Կարտոֆիլ ենք աճեցնում, ցորեն ենք աճեցնում, զբաղվում ենք սերմնաբուծությամբ երկու տնտեսությունում՝ Վարդաբլուր եւ Յաղդան գյուղերում։ Հրայր Հակոբյան, Սևակ Առաքելյան, Լոռու մարզից, հատուկ էպիկենտրոնի համար։